Առաջինի եթերում օրվա իրադարձությունները լուսաբանելու գլխավոր ժամն է, ես Արտյոմ Կարապետյանն եմ, բարի երեկո, թողարկման բովանդակությունը, նախակիրճ։ Ռազմագերիների խնդրից մինչև նոր ատոմակայանի կառուցում Հայաստանի և Ռուսաստանի ղեկավարների հանդիպման օրակարգը հագեցած էր։ Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահների ներկայությունը կարևոր գործոն է դառնում տարածաշրջանում կայունության և անվտանգության համար։ Կացարան չունեցողներին հիմնական տանիքով ապահովելու նոր ծրագիր։ Այս նոր ծրագիրը հնարավորություն է տալու նաև քաղաքացիներին իրենց ընտրեն, թե որտեղ են ուզում բնակվեն։ Խորհրդարանում քննարկվել են սոցիալական ապահովության ծրագրերը։ Միացյալ Նահանգները լրացուցիչ գումար է հատկացրել Հայաստանին, միջոցներն ուղղվելու են կորոնավիրուսի դեմ պայքարին։ Աջ թևին միկրոսելեկտրոն սարքն է։ Նորամուտ մայրության և գեղեցկության օրը արդիականացվել և վերաբացվել է ուրուցկաբանության կենտրոնի ռադիո-գինեկոլոգիական բաժանմունքը։ Գյումրիի ծննդատունը չի լուծարվի, այլ կմիավորվի։ Կրճատում բուժական անձնակազմի սպեջները չի լինելու։ Մեկնարկել է բուժհաստատության նորոգման գործընթացը։ Կայուն լարված իրավիճակ, Հայաստանում կորոնավարակակիրներին սպասարկող 2500 մահճակալն էլ զբաղված է, ելքը պատվաստումն է։ Ռուս խաղաղապահների ներկայությունը Լեռնային Ղարաբաղում դառնում է տարածաշրջանում կայունության և անվտանգության գլխավոր գործոն, հայտարարել է Նիկոլ Փաշինյանը Վլադիմիր Պուտինի հետ հանդիպման ընթացքում։ Վարչապետը ընդգծել է, որ Ադրբեջանում պահվող հայ գերիների խնդիրը լուծելու հարցում Հայաստանի ու Ռուսաստանի ղեկավարների միջև տարընկալումներ չկան։ Նիկոլ Փաշինյանը Ռուսաստանի նախագահին առաջարկել է դիտարկել Հայաստանում նոր ատոմակայան կառուցելու հնարավորությունը։ Վլադիմիր Պուտինը խոսել է համավարակի հետևանքով նվազած ապրանքաշրջանառության ցավալների մասին և ընդգծել, որ կկարողանանք վերականգնել Ռուսաստանի նախագահ նաև անդրադարձել է հետպատերազմյան իրավիճակում առևտրատնտեսական և տրանսպորտային կապերի բացման հետ կապված հարցերին, ըստ Պուտինի Հայաստանը կստանա նոր հնարավորություն երկրի զարգացման համար։ Հայ ռազմագերիների պատանների և պահվող այլ անձանց խնդիրը մինչև օրս կարգավորված չէ։ Հայաստանի վարչապետը Ռուսաստանի նախագահի հետ հանդիպմանը ներկայացրել է ամիսներ ձգվող հարցի վերաբերյալ մտահոգությունները։ Նոյեմբերի 9-ի հայտարարության համաձայն բոլոր պատանդները, ռազմագերիները և պահվող անձինք պետք է վերադարձվեն հայրենիք, բայց ցավոք մինչև օրս Ադրբեջանում մենք ունենք պահվող անձինք։ Ուրախ եմ, որ այս հարցի լուծման թեմայով մենք չունենք որևէ տարակարծություն։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության խնդիրը ցավոք լուծված չէ և պետք է քննարկենք ապագայի ինչպիսի տեսլական ունենք։ Նիկոլ Փաշինյանը կարևորել է Վլադիմիր Պուտինի անձնական ավանդը տարածաշրջանում կայունության ապահովման գործում։ Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահների ներկայությունը կարևոր գործոն է դառնում տարածաշրջանում կայունության և անվտանգության համար։ Այս համատեքստում հույս ունեմ ձեզ հետ քննարկել Լեռնային Ղարաբաղում, նրա շուրջ Հայաստանում և ընդհանուր առմամբ տարածաշրջանում անվտանգության համակարգի կառուցման վերաբերյալ ձեր տեսլականը։ Իհարկե, մենք այսօր կքննարկենք հայ-ռուսական միասնական զորախմբի և հակաութային միասնական համակարգի գործունեության հետ կապված որոշ ասպեկտներ։ Հայ-ռուսական հարաբերությունները խոր և ռազմավարական են։ Կրեմլի ղեկավարը ողջունել է Հայաստանի վարչապետի այցը Մոսկվա և երկկողմ գործակցության պատրաստակամությունը։ Վլադիմիր Պուտինը ընդգծել է, Ռուսաստանը Հայաստանի առևտրաշրջանառության ծավալով ամենամեծ գործընկերն է, խոսել է համավարակի հետևանքով նվազած առևտրաշրջանառությունից և հավաստիացրել՝ կվերականգնենք։ Ամենակարևոր բաղադրիչը տարածաշրջանում առևտրատնտեսական կապերի և տրանսպորտային ուղիների վերականգնումն է, որպեսզի Հայաստանը զարգացման համար նոր հնարավորություններ ստանա։ Իմ կարծիքով սա չափազանց կարևոր է։ Կողմեր անդրադարձել են նաև կորոնավիրուսի հակազդման գործում երկու երկրների գործակցությանը։ Նիկոլ Փաշինյանը ընդգծել է, Հայաստան է գալիս ռուսական Սպուտնիկ V պատվաստանյութի խմբականակը։ Հույս ունենք ձեռք բերել ռուսական պատվաստանյութի մեծ խմբականակ, քանի որ գործնականում այն ապացուցել է իր արդյունավետությունը։ Վաղն արդեն այն կներկրվի Հայաստան։ Ճիշտ է, դեռևս 15,000 դեղականակ, սակայն մենք ավելի քան 1 միլիոնի կարիք ունենք։ Ես հասկանում եմ, որ այսօր Ռուսաստանում ևս կա մեծ կարիք։ Մեզ մոտ արտադրությունն ավելանում է և խոսքը վերաբերում է բավականին մեծ խմբականակի։ Կարծում եմ, կլուծենք այդ խնդիրը։ Փաշինյանը Պուտինի հետ նաև ռազմավարական ներդրումներն է քննարկել, խոսել Հայաստանում նոր ատոմակայանի կառուցման հնարավորությունների մասին։ Հայկ Նավասարդյան, Լուրեր։
Հայաստանի և Ռուսաստանի պաշտպանության նախարարները հեռախոսով քննարկել են Հայաստանում տեղակայված ռուսական 102-րդ ռազմակայանի և հայ-ռուսական միացյալ զորախմբի գործունեությունը հայկական բանակում սկսված լայնածավալ բարեփոխումները, ինչպես նաև Սյունիքում անվտանգային խնդիրների լուծումը։ Վաղար Շաքարությունյանն ու Սերգեյ Շոյգուն անդրադարձել են նաև Լեռնային Ղարաբաղում ռուսական խաղաղապահ զորախմբի առաքելության ընթացքին։ Արտգործնախարար Արա Այվազյանը տեսակապով զրուցել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի տեղակալ Արմիդա Սալսիա Ալասաբանայի հետ։ Հայաստանի գլխավոր դիվանագետի խոսքով, անտեսելով համավարակի ժամանակ գլոբալ հրադադար հաստատելու ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի կոչը, Ադրբեջանը և Թուրքիան լայնամասշտաբ ագրեսիա սանձազերծեցին Արցախի դեմ, ինչի հետևանքով Արցախայության համար հումանիտար և սոցիալ-տնտեսական խնդիրներ ստեղծվեցին։ Կարևորվել է տեղու միջազգային կառույցների անմիջական ներգրավվածությունն ու գործունք հայերի անհրաժեշտությունը։ Հանրության հետ պետք է ազնիվ լինել և ընդունել, որ որոշ հարցերում ունենք ձախողումներ, սակայն կոնկրետ գործերի մասով կան կոնկրետ պատասխանատուներ, հայտարարել է արտարադատության նախարարը։ Ռուստամ Բադասյանը չի մեկնաբանել մարտի 1-ի քրեական գործով դատարանի որոշումը, նշելով, որ դա իր լիազորության շրջանակում չէ։ Նախարարը ընդգծել է, որ անկախ դատական իշխանություն ստեղծելու բարևարք պրոֆեսիոնալ դատավորներ ունենալու իրենց պայքարը չի ավարտվել։ Արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանը մարտի 1-ի գործով 3 դատարանի կայացրած որոշումը մեկնաբանել չի ցանկանում։ Ասում է, հարցը պետք է ուղղել պատասխանատուններին։ Այն արդարադատության նախարարության լիազորությունների շրջանակից դուրս է։ Մեծ ցավ եմ ապրում առհասարակ տեղ ունեցած process-ների mass-ով և չգիտեմ, այսինքն մարտի 1-ի գործի նախաքննության փուլում, եթե չեմ սխալվում, կա գործ, որը դեռ շարունակվում է գործի քննությունը, բայց կրկին պետք է դիմել պատասխանատուներին և ստանալ համապատասխան մեկնաբանություններ, որովհետև ես ոչ թե չեմ ուզում որևէ բան արտահայտեմ, կարծիք արտահայտեմ, այլ ուղղակի չեմ տիրապետում ամբողջ տեղեկատվությունը։ Երևանի ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարանը 3 մարտի 1-ի գործով արդարացրեց երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին և նրա նախկին ենթականներին։ Նրանք մեղադրվում էին սահմանադրական կարգը տապալելու հոդվածով։ Բադասյանը ընդգծում է, իշխանության նպատակը եղել է թե 2008-ի մարտի 1-ին տեղի ունեցած իրադարձությունների բացահայտումը, թե անկախ դատական համակարգի ստեղծումը, թե հակակոռուպցիոն բարեփոխումները։ Նախարարի խոսքով հանրային ընկալում կա, որ այս ներում իշխանությունը դանդաղ կոտություն է ցուցաբերել։ Չի ուզի արդարանալ, որտեղ բացարձակ կարևոր չի, թե ինչ փաստարկներ կբերվեն, ակնհայտ է, որ այս ոլորտում ունենք հաջողություններ, որոնք որ ինստիտուցիոնալ մակարդակում են և երևացող չեն հանրության համար, և կա դժգոհություն այս առումով, և կարծում եմ կոնկրետ, այսինքն գործընթացների մասով, ամեն կոնկրետ գործընթացի մասով կա կոնկրետ պատասխանատու և չի կարելի բոլոր հարցերի պատասխանը ակնկալել քաղաքական իշխանությունից, բայց կարծում եմ, որ հանրության հետ հարաբերություններում պետք է ազնիվ լինել և պետք է ընդունել, որ որոշ հարցերում այո մենք ունենք ձախողումներ։ Արդարադատության նախարարությունը թեև դատաիրավական բարեփոխումների իրականացման ուղղված մի շարք օրենսդրական փոփոխություններ է նախաձեռնել և իրականացրել, այդուհանդերձ Բադասյանը գիտի, որ քննադատությունների պատճառն այն է, որ այդպես էլ վեթինգ չիրականացվեց։ Ես պատրաստ եմ կրել քաղաքական պատասխանատվություն ցանկացած, այսինքն ինչ որ որոշում որ կկայացվի, եթե կվերլուծվի, որ ես եմ պատասխանատուն, օրինակ հենց այդ հարցում դատաիրավական բարեփոխումների և այսպես կոչված վեթինգը չանելու, էլի ոչ թե արդարանալու, այլ առհասարակ անկեղծ գտնվելու շրջանակներում վեթինգի նախաձեռնությամբ կոնկրետ բովանդակային թղթին տված հանդես է եկել արտարադատության նախարարությունը, ազնիվ ասել է, ինչն է հնարավոր անել առանց համանդրական փոփոխությունների, ասել է, թե որ հատվածը կարելի անել համանդրական փոփոխություններով։ Թեև նախարարը վստահեցնում է, որ Հայաստանում անկախ դատական իշխանություն, բարևարք և պրոֆեսիոնալ դատավորներով համալրված դատական համակարգ ստեղծելու պայքարը չի ավարտվել, այդուհանդերձ պատգամավոր Արման Բաբաջանյանը համարում է, որ իրավական քաղաքականությունը ամբողջությամբ ձախողված և տապալված է։ Առնվազն մի քանի պաշտոնյաներ պիտի արդեն պաշտոնանք արված լինեին, և արտարադատության նախարարը կարծում եմ արդեն պիտի իր պաշտոնին չլիներ, որովհետև ուղղակի նաև պատասխանատու է եղել այն բարեփոխումների համար, որոնք պիտի դատական համակարգը
հիմնավորապես առողջացման տանային։ Պատգամավորի գնահատմամբ դատական համակարգը դիրքավորվել է ընդդեմ Հայաստանի պետականության և մարտի 1-ի ոճրագործները ըստ Բաբաջանյանի կանգնելու են պատասխանատվության առաջ։ Շողի Գալստյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։ Սոցիալական ոլորտի ֆինանսավորումը կավելանա, հավելյալ միջոցները հիմնականում կուղվեն կենսաթոշակներին ու նպաստներին։ Կառավարությունը ծրագիր ունի նաև ժամանակավոր կացարաններում ապրող ընտանիքների համար։ Առողջապահության և սոցիալական հարցերի խորհրդարանական հանձնաժողովում 2022-ի սոցիալական ոլորտի բյուջետային ծրագրում փոփոխությունների քննարկումից բացի այսօր անդրադարձ է եղել նաև զին հաշմանդամների բժշկասոցիալական փորձակնության աշխատանքներին և պատերազմում զոհվածների ընտանիքների վարկերի մարման սոցցանցերում աղմուկ բարձրացրած թեմային։ Սոցիալական ապահովության ոլորտի ծախսերը 503 միլիարդից 2022-ին 550 միլիարդի կհասնի, մոտ 90% կենսաթոշակների և նպաստների վճարումներն են։ Փոփոխությունները պայմանավորված են շահառուների ավելացումով, անապահով սոցիալական խմբերի փարոս համակարգի չափորոշիչները արդյունավետ ու հասցեական չեն, ասում է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարը։ Մեսրոպ Առաքելյանը վստահեցնում է, արդեն հաջորդ տարվանից կգործի բազմազավակ ընտանիքների մասին օրենքը և ընտանիքում ըստ երեխաների թվի աջակցությունը նոր կարգով կիրականացվի։ Ժողովրդագրական վիճակի բարելավման հատվածում են այդ փոփոխությունները մոտ 6.5 միլիարդի նախատեսվում ավելացնել։ Կացարան չունեցող ընտանիքներին ժամանակավորի փոխարեն հիմնական տանիքով ապահովելու նոր ծրագիր կմեկնարկի։ Հատկացումները որքան տարեկան 2 միլիարդի չափով, առաջիկա տարիներին մի քանի հազար ընտանիքների բնակարանային հարցերը լուծել և այս նոր ծրագիրը հնարավորություն է տալու նաև քաղաքացիներին իրենց ընտրեն, թե որտեղ են ուզում բնակվեն և ոչ թե մենք գնում ենք բնակարանային շինարարության ծրագրով։ Աջակցություն են նախատեսել այն գործատումների համար, որոնք աշխատանքի կընդունեն ռազմական գործողությունների ընթացքում վիրավորում ստացածներին։ Մեսրոպ Առաքելյանը արձանագրել է, որ պատերազմի հետևանքով հաշմանդամություն ունեցող անձանց բժշկասոցիալական փորձակնության աշխատանքները հիմնականում ավարտվել են։ Ինչ վերաբերում է սոցցանցերի աղմուկին, թե վարկային կազմակերպությունները պատերազմում զոհվածների ընտանիքներին պարտադրում են մարել վարկերը, նախարարը նշել է, բանկերն արդեն 3 միլիարդ վարկ են ներել, սակայն ահազանգերի նկատմամբ իրենք հետևողական են։ Համակարգային առումով կարող ենք ասել, որ սի գլոբալ խնդիր չկա, իհարկե չենք բացառում, որ որոշ հատվածներում թերացումներ լինելու են, մեզ նույնպես փոխանցում են, մենք նույնպես մեր գործընկերների հետ փորձում ենք անհատական այո կարգավորել։ Պետական համակարգի աշխատողները, որոնք որպես կամավոր կամ զորակոչված մասնակցել են մարտական գործողություններին, սոցիալական երաշխիքներ կստանան։ Մինչև օրս սա կարգավորվում էր վարչապետի հանձնարարականով, փոփոխություններից հետո օրենքի ուժ կստանա։ Նախատեսում ենք, որ որպես կամավորական մարտական գործողություններում մասնակցած պետական պաշտոն և պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրությունը հիմնական պահպանվի։ Նաև նախատեսում ենք, որ զորահավաքային զորակոչի և որպես կամավորական մարտական գործողություններին մասնակցած այդ անձանց ժամանակահատվածը ներառել կիսամյակային հաշվետվություններով և կատարողականի հիման վրա տրվող պարգևատրումների աշխատաժամանակի մեջ։ 2022 թվականի բյուջեի նախագծի նախնական տարբերակում ներառված սոցիալական ոլորտի բյուջետային ծրագրի ու պետական պաշտոններ և պետական ծառայությունների պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին օրենքում փոփոխությունների նախագծերը հանձնաժողովի դրական եզրակացությամբ կմտնեն ազգային ժողովի լիագումար նիստի օրակարգ։ Վահե Կոստանդյան, Լուրեր։ Փոխենք թեման և այժմ օրվա համաճարակային պատկերը։ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսով վարակման 1025 նոր դեպք, 4639 թեստից վարակվածների ընդհանուր թիվը հասել է 198898-ի, առ այսօր արվել է 884929 թեստ։ Կորոնավիրուսի հետևանքով մահացել է 20 քաղաքացի, մահացածների թիվը 3647 է, գրանցվել է կորոնավիրուսով վարակվածների այլ հիվանդությունից մահվան 4 դեպք։ Նման դեպքերի թիվը 936 է, մեկ օրում առողջացածների թիվը 626 է, ընդհանուր առողջացածներինը 178227, փաստացի բուժվողներինը 16088։
Համաճարակային իրավիճակը մեր երկրում կայուն լարված է, առողջապահության նախարարն է տեղեկացրել այս պահին։ Բուժ հաստատություններում կորոնավարակակիրներին հատկացված 2500 մահճակալ կա։ Անահիտ Ավանեսյանի վստահեցմամբ չհոսպիտալացված պացիենտներ այս պահին չկան։ Նախարարն անդրադարձել է նաև պատվաստումներին, ստացված նոր պատվաստանյութի AstraZeneca-ի ռիսկային հետևանքների մասին կասկածելի աղբյուրներով տարածվող տեղեկություններին։ Կորոնավիրուսի կայուն լարվածության հետ մեր երկրում ավելանում է պատվաստումների պահանջարկը, վստահեցնում է առողջապահության նախարարը։ Այս պահին հիվանդանոցներում կորոնավարակակիրների համար 2500 մահճակալ է առանձնացված, բոլորը զբաղված են։ Պատվաստումները Սպուտնիկ V-ով շարունակվում են, իսկ AstraZeneca-ն դեռ մաքսազերծման և բաշխման գործընթացի փուլում է։ Մենք ուշադրությամբ հետևում ենք և Եվրոմիության և առողջապահական համաշխարհային կազմակերպության վերջնական եզրակացության ուրեմն տրամադրմանը, որ այս երկու օրվա ընթացքում պարզ կլինի, և դրանից հետո արդեն ըստ եզրակացության մենք որոշում կկայացնենք, ինչպես որ տարիքային խմբի համար ենք ուրեմն դա իրականացնելու։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունն ամեն օր տվյալներ է ստանում AstraZeneca պատվաստանյութի մասին։ Կառույցն արդեն հայտարարել է, որ ոչ մի կապ չկա AstraZeneca-ի և տրոմբի առաջացման միջև։ Տարածվող լուրերը, թե Բրիտանիայում մարդիկ պատվաստումից են մահանում, ազգային ժողովի առողջապահական և սոցիալական հարցերի հանձնաժողովի նախագահը չափազանցված է համարում։ Եվրոպական միության տեղի գործակալությունը հստակ ֆիքսել է, որ կապը մահերի անմիջական պատճառի և պատվաստման հետ ապացուցված չէ։ Որևէ պատվաստում Հայաստանի Հանրապետությունում չի եղել և չի լինելու պարտադրության սկզբունքով, միայն կամավորության սկզբունքով։ Բնականաբար բնակության շրջանում պետք է նաև այդ քարոշչությունը տանել, որ պատվաստանյութն է և պատվաստումն է միակ լուծումը վիրուսի դեմ պայքարել։ Զեյնալյանը պնդում է, ինքն էլ է պատրաստ պատվաստվել, սակայն այս պահին առաջնահերթությունը խոցելի խմբերինն է։ Հերթագրվածների ցանկը մեծ է, հիմա բանակցում են Ռուսաստանի հետ պատվաստանյութի նոր խմբականակի համար։ Միաժամանակ միասնական հարթակի հետ կապ պայմանագիր, պայմանավորվածություն փոխանցվել է արդեն իսկ նախնական գումար 800 միլիոնի չափ, եթե չեմ սխալվում, մոտավորապես, որպեսզի այնտեղից տրամադրվի եւս պատվաստանյութեր, իրենք պատվաստանյութեր են տրամադրելու Pfizer ֆիրմայի, AstraZeneca ֆիրմայի եւ Moderna ֆիրմայի։ Զեյնալյանը արձանագրում է, այսօր Հայաստանը կորոնայի երրորդ ալիքն է փորձում հաղթահարել, ընդգծում պատվաստման գործընթացը կարող է բեկումնային լինել։ Լիլիթ Հարությունյան, Վաճագան Պետրոսյան, Լուրեր։ Թթվացնի 100 նոր խտացուցիչ Բրյուսելից Երևանին, այս սարքավորումները հատկապես կարևոր են թթվացնի ցածր մակարդակ ունեցող պացիենտների համար։ Եվրամիության աջակցությունը Հայաստանի առողջապահական համակարգին այսքանով չի սահմանափակվի առաջիկա ամիսներին COVID-ի դեմ պայքարի համար, Հայաստանին նոր սարքավորումներ կտրամադրվեն։ Սա զուգահեռաբար երկու պացիենտ, եթե նկատեցիք, երկու հատ բան սարքադրած, երկու բավրով, այսինքն զուգահեռ երկու պացիենտ կարող թթվացին շնչեն։ Թթվացնի այս սարքավորումը ուրիշ առավելություն էլ ունի, աշխատում է և հոսանքով, և մարդկոցներով։ Նոր խմբականակը 100 սարքավորում Հայաստանին է նվիրաբերել Եվրոպական միությունը, գործակցելով առողջապահության համաշխարհային կազմակերպության հետ։ Համավարակի առաջին օրերից Եվրոպական միությունը Հայաստանի կողքին էր։ Այս դժվար շրջանում աջակցել ենք ոչ միայն առողջապահությանը, այլ նաև տնտեսության վերականգնմանը, բայց ամենակարևորն այն է, որ համավարակի ընթացքում Հայաստանին օգնել ենք կյանքի փրկել։ Բրյուսելը չի դադարեցնելու աջակցությունը Երևանին առաջիկա ամիսներին, Հայաստան կառակվեն 22 արհեստական շնչառության սարք և 7 ֆլյուրոսկոպիայի սարքավորում։ Դեսպան Վիկտորինը տեղեկացրեց, կառավարության հետ նաև քննարկում են, թե որ ուղղություններով հետագայում պետք է աջակցության ծրագրեր իրականացվեն։ ԱՀԿ հայաստանյան ներկայացուցիչ Եգոր Զայցևն էլ շեշտեց, հատկապես այս օրերին, երբ աշխարհում ամեն օր ավելանում է COVID-ով հիվանդների թիվը, շատ կարևոր է արագ արձագանքել առողջապահական համակարգի մարտահրավերներին։ Շատ անհրաժեշտ սարքավորումներ են Հայաստանի առողջապահական համակարգի համար, սրանք կօգնեն կյանքեր փրկել։ Գործակցության երկու ծրագիր ունենք։ Առաջինը առողջապահության համակարգի ուժեղացումն է, երկրորդով էլ առաջիկայում պատվաստումների ծրագիր կսկսենք։ Այս սարքավորումները մարդասիրական օգնության հանրապետական կենտրոնից առաջիկա օրերին կտեղափոխվեն հիվանդանոցներ։ Չնայած անցած տարի պետությունը որոշ խմբաքանակ գնել էր, մի մասն էլ առողջապահության համակարգին տրամադրել էին տարբեր կառույցներ, բայց այսօր էլ դեռ կան հիվանդանոցներ, որտեղ այս սարքերի կարիքը խիստ զգացվում է։
Ներկա ստացած խմբականակը բաշխվելու է նորից COVID հիվանդանոցներին, լրացնելու այն բոլոր մահճակալների կարիքը, որոնք դեռևս ապահոված չեն, բայց իրենք ապահոված լինելով բնականաբար ավելի լավ բուժում կտրամադրեն հիվանդներին։ Ու որ այս արկերի կարիքը չլինի, առողջապահության նախարարությունը նորից հիշեցնում է՝ դիմակ կրել, ախտահանել ձեռքերը եւ պահպանել սոցիալական հեռավորությունը։ Քրիստինե Ոսկանյան, Հովանես Քյոսեյան, Լուրեր։ Միացյալ Նահանգները կորոնավիրուսի դեմ պայքարի նպատակով լրացուցիչ 1 միլիոն դոլար է տրամադրել Հայաստանին։ Այսօր նշվում է առողջապահության համաշխարհային օրը, իսկ աշխարհում ամեն օր ավելանում են կորոնավիրուսով հիվանդացության և մահացության ցուցանիշները։ Միջազգային լրահոսը Մերի Ներսիսյանի տեսաշարում։ Միացյալ Նահանգները լրացուցիչ 1 միլիոն դոլար է տրամադրել Հայաստանին խթանելու COVID-19 համավարակին արձագանքելու կառավարության ջանքերը։ Մեր երկրին ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության տրամադրած ընդհանուր ֆինանսավորումն այդպիսով անցել է 11 միլիոն դոլարը։ Աջակցությունն առողջապահական հերատապ կարիքները բավարարելու, ինչպես նաև ժողովրդական զարգացման և տնտեսական աճի վրա համավարակի երկրորդային և երրորդային ազդեցությունները մեղմելու համար է։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ապրիլի 7-ը հրճակել է առողջության համաշխարհային օր։ Այն խորհրդանշում է 1948 թվականին կառույցի հիմնադրումը։ Ամեն տարի օրը նվիրվում է առողջապահության որոշակի խնդրի։ Այս տարվա կարգախոսն է՝ կառուցել ավելի արդար և ավելի առողջ աշխարհ բոլորի համար։ Կառույցն այս կոչով առաջարկում է երկրներին միջոցներ ձեռնարկել առողջապահական ոլորտում անհավասարությունները վերացնելու ուղղությամբ։ Համաշխարհային առողջապահական թիվ 1 խնդիրն այսօր կորոնավիրուսն է ու դրա դեմ տարվող պայքարը։ Այս շաբաթ նախորդի համեմատ կորոնավիրուսի մահացության ցուցանիշն աշխարհում աճել է 11%-ով։ COVID-19 նոր վարակման նոր դեպքերի թիվն արդեն 6 շաբաթ շարունակում է ավելանալ։ Վերջին 7 օրվա ընթացքում գրանցվել է ավելի քան 4 միլիոն նոր դեպք։ Վաշինգտոնից էլ հայտնել են, որ թագավարակի նոր շտամերն արագ տարածվում են Միացյալ Նահանգների տարածքում և վարակման նոր դեպքերի թիվը կրկին աճում է։ Ջո Բայդենը հույս է հայտնել, որ Միացյալ Նահանգները շուտով ունենա պատվաստանյութի բավարար խմբականակ, որ կարողանա տրամադրել դրանք նաև այլ երկրների։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի խոսքով Մոսկվան պատրաստակամություն է հայտնել աղքատ երկրներին COVID-19-ի դեմ պատվաստանյութեր մատակարարել։ Ռուսաստանի գլխավոր դիվանագետը նշել է, որ պատվաստանյութի արդարացի բաշխման հարցը հատկապես այս երկրների համար է խիստ զգայուն։ Նախարարը հիշեցրել է Սպուտնիկ V պատվաստանյութի մատակարարումների մասին համաձայնություն է ձեռք բերվել ավելի քան 50 պետության հետ, իսկ մի շարք երկրներում գործարկվել է դրա արտադրությունը։ Մերի Ներսիսյան, Լուրեր։ Նորամուտ ուռուցկաբանության ազգային կենտրոնում ռադիոգինեկոլոգիական բաժանմունքը միակ Հայաստանում, որտեղ իրականացվում է օնկոլոգիա-գինեկոլոգիական հիվանդությունների կոնտակտային ճարագայթային միջամտություն, ամբողջությամբ արդիականացվել է։ Այստեղ ամեն տարի մոտ 300 գին է բուժում ստանում, վերաբացվել են նաև մամոլոգիական և ոսկրային ուռուցկաբանության բաժանմունքները։ Համապատասխան սենյակ է, որտեղ կատարվում է բրախիթերապիան։ Ուրեմն դուք տեսնում եք աճ թևին միկրոսելեկտրոն սարքն է։ Օրգանների խորոչներում տեղադրվող հատուկ ապլիկատորներով հեռահար կառավարվող ռադիոակտիվ ճառագայթմամբ կանանց օգնում են պայքարել արգանդի չարորակ քաղցկեղի դեմ։ Պրոցեդուրան մոտ 7 րոպե է տևում։ Երկարատև երբեմն ծանր բուժումը ավելի թեթևացնելու համար է։ Մայրության ու գեղեցկության օրը կանանց առողջության նոր պայմանները նորաբաց ռադիոգինեկոլոգիական բաժանմունքում է ուսումնասիրում առողջապահության նախարարը։ Ուռուցկաբանության ազգային կենտրոնի այս բաժինը միակն է Հայաստանում, որտեղ իրականացվում է օնկոգինեկոլոգիական հիվանդությունների կոնտակտային ճառագայթային բուժում։ 2 օրից գործի կանցնեն։ Այսօր կանանց մայրության տոնն է, հայտնության տոնն է, եւ միանշանակ իհարկե շատ կուզենանք, որ մեր կանայք լինեն առողջ, չունենան կարիք բուժման, բայց եթե հանկարծ կարիք առաջացել է, ապա պիտի հնարություն ունենան բուժվել լավագույն պայմաններում, առկա նորագույն սարքավորումներով։ Կանանց կյանքի ավելի երկար տևողության համար 3D սարքերել են ձեռք բերել։ Համավարակը խանգարեց, սպասում են սահմանները բացվեն, ինժեները գա, սարքը կարողանան գործի դնել, բայց հորդորում են շուտ դիմել բժշկի։ Եթե մենք ունենք հիվաններ, որոնք ընդունվել են մեր մոտ առաջի երկրորդ ստադիայում, հիմնականում իրանք վիրահատված հիվանդներ են։ Մենք ստանում ենք 5 տարվա ապրելությունը 75%։ Եթե հիվանդը գալիս է վերջի փուլում, երրորդ չորրորդ փուլում, իր կյանքի տևողությունը երկարացնելու հարցն է ստեղ կանգնած։ Այսպես մեր երկրում ամեն տարի մոտ 300 գին է կոնտակտային ճառագայթային անվճար բուժում ստանում։ Բրախիթերապիան դա անվճար է, կատարվում է պետպատվերով, պետական պատվերով, եւ բոլոր հետազոտությունները, որը
օգտագործվում են, կատարվում են բուժման ընթացքում, քիմիոթերապիան, հետազոտությունները, անալիզները, բոլորը կատարվում է պետ պատվերով։ Կրծքագեղձի քաղցկեղի բուժման առաջին մասնագիտացված բաժանմունքը ևս վերաբացվում է ուռուցքաբանության ազգային կենտրոնում, վստահեցնում են, ստեղծել են միջավայր, որ կանայք չզգան, թե հիվանդանոցում են։ Վերաբացվում է նաև վերանորոգված ոսկրային ուռուցքաբանության բաժինը։ Սկսել ենք արդեն արտրոսկոպիա անել, նոր սթրայքեր արտրոսկոպ ունենք, բավականին լուրջ, հա, արտրոսկոպիա ենք սկսել։ Իսկ մնացածը ամբողջությամբ լրիվ նույն վիրաբուժական ծավալներն է, ոսկրային և փափուկյուսվածքային ուռուցքներ, հաշմող վիրահատություններ և բնականաբար բոլոր հոդերի էնդոպրոթեզավորում, բոլոր անխտիր։ Տարեկան մոտավորապես մոտ 230-ից 250 հիվանդ սպասարկում է բաժանմունքը։ Մոտ 80%-ը վիրահատական բուժում է ստանում այստեղ։ Իսկ ոսկրային ուռուցքաբանության բաժանմունքն այսօրվանից անվանակոչվում է Հայաստանում ոսկրային ուռուցքաբանության դպրոցի հիմնադիր Սերգեյ Սեյնյանի անունով։ Լիլիթ Հարությունյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։ Արդիականացվում է նաև Գյումրիի ծննդատունը, կառավարության որոշմամբ լուծարումից փրկված և Գյումրիի բուժկենտրոնին միացված առողջապահական հաստատությունում սկսվել են նորոգման աշխատանքները, պարտքեր կուտակած ծննդատան աշխատակիցներն արդեն վճարվում են, միավորման արդյունքում նրանցից որևէ մեկը չի կրճատվելու, ավելին համալրվելու է նոր մասնագետներով։ 2015 թվականից Գյումրու ծննդատունը փակման եզրին էր ծնունդների թվի նվազման և կուտակված պարտքերի պատճառով։ Կառույցը լուծարելու մի քանի որոշում է եղել, բայց չի իրագործվել բուժանձնակազմի համար ջանքերի շնորհիվ։ Միավորմամբ 80-ամյա ծննդատունը լուծարումից փրկելու որոշումը կառավարությունը կայացրել է 2020 թվականի նոյեմբերին Շիրակի մարզպետարանի առաջարկությամբ։ Այն միանում է Գյումրի ԲԿ-ին։ Ստացվում է, որ դառնանք մենք մի կոլեկտիվ և այդ սպասարկում է մեր նեղ մասնագիտական և իրենց նեղ մասնագիտականը հավասարվեց ու կարողանան իրենք օգտագործել թե մեր սարքերի հնարավորությունները։ Չէ, որ հնարավոր չէ ունենալ ծննդատներում կոմպյուտերային տոմոգրաֆիա, այսօր հնարավոր չէ ծննդատներում ունենալ սրտի ինվազիվ բաժանմունք, հնարավոր չէ ունենալ բոլոր նեղ մասնագետները անոթային վիրաբույժ, որը շատ կարևոր է հեղյության ընթացքում և շատ անգամ մեզ դիմում է։ 120 միլիոն դրամ պարտք ունեցող կառույցի աշխատակիցները վերջին մի քանի ամիսներին սկսել են վճարվել։ Ծննդատանը մեկնարկել է նորոգման աշխատանք, բարեկարգվում է ծնարանը, հիվանդասենյակներն առանձին սանհանգույցներով, խոհանոցը, մանկական բաժանմունքը, մտածում են նաև նոր ծրագրեր իրականացնելու մասին։ Միացումից հետևորդի դիրաբարգան մասը կավադի նոր իրավունք կունենանք օգտվելու Գյումրու բժշկական կենտրոնում տեղակայված լապարոսկոպից, շատ վիրահատություններ, որոնք հիմա բաց եղանակով են կատարվում, կկատարվի լապարոսկոպիկ եղանակով, ու երևանյան կներից կարելի ասել մենք նախատեսում ենք համարյա 2 անգամ ցածր մաճելի կներով, ու կկատարվեն վիրահատություններ, որոնք մարզում չեն կատարվել։ Բուժհաստատությունները միավորվում են առանց կադրերի էական կրճատման, 6 տասնյակից ավելի անձնակազմը կպահպանի աշխատատեղը։ Կրճատում բուժական անձնակազմից բժիշկների չի լինելու։ Նույնիսկ այն բժիշկը, որը թոշակի, այդ բժիշկը կարող է քաղ իրավական պայմանագրով, եթե ինքը ունի ցանկություն, մինչև կյանքի վերջ մնա աշխատի։ Գյումրի ԲԿ-ի տնօրեն Արմեն Իսահակյանը, որն իր մասնագիտական կարիերան սկսել է այս ծննդատանից, կարևոր է համարում, որ օպտիմալացման գործընթացում շենքը չի հանձնվում պետգույքի կառավարմանը, ծննդատան աշխատակիցներն էլ չեն տեղափոխվում, հակառակը ծննդատունը կհամալրվի նոր աշխատակիցներով և սարքավորումներով։ Ունենալով 8 առանձին մուտք, լինելով ամբողջությամբ մոնոլիթ ու երկրաշարից հետո կառուցված, նա կարող է իրականացնել բազմաթիվ նաև ծառայություններ, որը չի վնասի իր անձնական աշխատանքներին, այսինքն ծննդատան նույն նկուղային հարգը կարելի է իրականացնել պատերազմյան տարիներին, որպես թիկունքային հոսպիտալ մենք դրա փորձն ունենք, տեղանքը կծած ու պայմանները համապատասխանում են։ Արդեն վերանորոգված շենքը կներառի ծննդատուն, պոլիկլինիկա, մայրության դպրոց, գինեկոլոգիա և էնդոսկոպիկ վիրաբուժական ծառայության կենտրոն։ Քրիստինա Մկրճյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։ Արջևում մեր թողարկման երկրորդ հատվածն է, հիմա ցանոթացեք թեմաներին, արագ կվերադառնանք։ Հայաստանում մայրության և գեղեցկության տոն է կանանց, նորավորել են պետության առաջին դեմքերը։ Կյանք կրվից հետո զոհված զինվորների ընտանիքներում երեխայի ճիչկը լսվի։ Ես ուզում եմ, որ նորից ինձ են ծնվի։ Պետությունը որդեգորույս մայրերի համար հատուկ ծրագիր է իրականացնում։ ՊԵԿ-ն ու սրճարանատերերը հաշտության եզրեր են փնտրում, այսօր երկրորդ հանդիպումն է կայացել։ Խախտումներ արձանագրել ենք 60 աշխատողներին վճարվող եկամուտների չափի թեր հայտարարել։
Պտղունքի աշակերտները սպասում են դպրոցի նորամուտին, նախկին վթարայինի փոխարեն սեյսմակայուն նոր շենք է կառուցվում։ Կառուցվում է 240 աշակերտների համար։ Արա Սարգսյանի եւ Հակոբ Կոջոյանի տուն թանգարանը կնորոգվի։ Քանդակագործ Արա Սարգսյանի տարեդարձը նշվել է նախկինում ցուցադրված էսքիզների ներկայացմամբ։ Գերադարձանք, դուք դիտում եք Լուրեր այժմ, շարունակեմ։ Հայաստանն այսօր նշում է մայրության եւ գեղեցկության տոնը, հազգային տոնացույցում։ Այն ներառվել է 1995-ի ապրիլի 7-ին։ Նախաքրիստոնեական շրջանում ապրիլի 7-ին հայերը նշել են մայրության եւ պտղաբերության Անահիտ Աստվածուհու տոնը։ Իսկ ըստ հայ առաքելական եկեղեցու տոնացույցի ապրիլի 7-ը Սուրբ Աստվածածնի ավետման օրն է։ Մայրության եւ գեղեցկության տոնի կապակցությամբ շնորհավորական ուղերձ է եղել վարչապետը Նիկոլ Փաշինյանը, համոզված է՝ միասին կկարողանանք երկիրը ոտքի կանգնեցնել, աշխատելով հանուն զարգացող, շենացող ու առաջնայող Հայաստանի եւ Արցախի։ Սիրելի մայրեր, խոնարհվում եմ ձեր առաջ այն դաստիարակության եւ կրթության համար, որ դուք տալիս եք ձեր զավակներին, մեր երկրի արժանի քաղաքացիներին։ Խոնարհումի առանձնակի խոսքեր եմ հղում Արցախյան պատերազմներում նահատակված մեր եղբայրների մայրերին, կանանց, քույրերին ու դուստրերին։ Հասկանում եմ, որ ոչինչ չի կարող սփոփել ձեզ, բայց եւ վստահ եմ, ուժեղ, ծաղկուն, ինքնավստահ ու զարգացող հայրենիքն է, որ պիտի սպեղանի դառնա ձեր վերքերին։ Սփոփանքի խոսքեր եմ հղում մեր գերեվարված հայրենակիցների մայրերին, կանանց, դուստրերին եւ քույրերին։ Մենք ամեն հնարավորն արել եւ անում ենք մեր եղբայրներին հայրենիք վերադարձնելու համար։ Ցավով եմ հիշում, որ մեր գերեվարված հայրենակիցների մեջ դեռևս կին կա եւ իմ ցավը թող ուժ ու կորով դառնան նրա ու մեր բոլոր գերեվարված հայրենակիցների համար, միասին հաղթահարելու այս փորձությունը։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ն էլ հայրապետական մաղթանքում նշել է. «Մեր ժողովրդի համար դժվարին այս օրերին Սուրբ Հոգու սփոփանքն ու բարձրյալի զորակցությունն ենք հայցում ազգի բոլոր զավակներին, Արցախյան նոր պատերազմի կորուստների ու հարավիրքների ցավը կրող մայրերին, քույրերին ու դուստրերին»։ Հայ կանանց մայրերին շնորհավորել է նաև նախագահ Արմեն Սարգսյանը, նա իր ուղերձում ընդգծել է, որ թե խաղաղ եւ թե տագնապալի, առավելևս պատերազմական ժամանակներում մայրերը եղել են հայրենիքի կարևորագույն հիմնասյունը։ Նախագահը այսօր նաև պարգևներ է հանձնել 44-օրյա պատերազմում եւ COVID-ի դեմ պայքարում աչքի ընկած կանանց։ Այս մեդալները գեղեցիկ սեռի ուժեղների համար են։ Հայրենիքի պաշտպանության առաջնագծում ու COVID-ի դեմ ճակատում ցուցաբերած անձնական խիզախության, արիության նվիրումի համար Հանրապետության նախագահը պարգևատրում է արիության մեդալներով։ Շատ հաճախ հայր մայրը հագնում է սիմվոլի համազգեստ որպես բժիշկ կամ ուղակի որպես զինվոր պաշտպանելու համար հայրենիքը։ Հայրենիքը պաշտպանած ու պաշտպանող հասմիկն է մոտենում նախագահին, հայոց բանակի սպա է, դասակի հրամանատար։ Ավակ լեյտենանտ Բաբաջանյանը 44-օրյա պատերազմով է անցել, բազմաթիվ կյանքեր փրկել, ինքն էլ իր կյանքը վերաիմաստավորել։ Ամբողջ տարաբաժանման ճանկերը ունեցել ենք հազարից ավելի փրկված կյանքեր։ Ես հավատում եմ մեր երկրի ավելի կայուն, ավելի պայծառ ապագային։ Երկրի անվտանգությունը բանակինն է, կյանքի անվտանգությունը սպիտակ բանակինը։ Նախագահը իր փորձով է հորդորում COVID-ի դեմ պայքարում չթուլացնել զգոնությունը։ Հայր մայրը նաև այն բժիշկն է, որ կորոնավիրուսի ռազմաճակատում է պայքարում այսօր։ Կորոնավարակի դեմ պայքարում առողջապահության մասնագետներ արդեն 1 տարի կորցրել են քունն ու դաթարը։ COVID-ը դեմքը հաճախ է փոխում, երբ թվում է վտանգը անցյալում է, նորից է գլուխ բարձրացնում։ Խորհուրդ եմ տալու բոլորին, բոլորին, ով լսում է, ով տեսնում է, ով առնչվել է, ով գիտի դա ինչ է, անպայման հնարավորինս պաշտպանվեն, կրեն դիմակներ, ով չունի հակացություններ պատվաստվելու, անպայման պատվաստվեն։ Իրենց ընտանիքի զավակներին են կորցրել։ Նախագահի խոսքը մի պահ ընդհատվում է, երախտիքի խոսքն է կյանքը հայրենիքին նվիրած հերոսների մայրերին, քույրերին, կանանց։ Կարծում եմ բոլորը սպարտականություն ունենք, նախ եւ առաջ պետությունը, չմոռանալու այդ ընտանիքներին, չմոռանալու այն տղաներին եւ աղջիկներին, որոնք պատերազմի ժամանակ տվեցին իրենց կյանքը, եւ նրանց, որոնք վերադարձան վիրավորված, եւ նրանք, ովքեր շարունակում են ծառայել։ Վերջում լուսանկար նախագահականի դիմաց։ Հայկ Նավասարդյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։
որտե կորույս մայրերը պատրաստ են սփոփել զավակների կարոտը նոր կյանքով։ Նրանց համար շարտոնություն է սահմանել պետությունը, արտամարմնային բեղնավորման հնարավորություն բոլոր բուժծառայություններով անվճար։ Չկա անզավակության նախապայման եւ տարիքային սահմանափակում։ Ծրագրի պատասխանատուները վստահեցնում են, կրվից հետո կյանքի համար դիմողները շատ են։ Պատերազմից հետո Սևազգեստ մայրը կայացրել է կյանքի ամենադժվար որոշումներից մեկը։ Ես եկել եմ, որ իմ մայրը նորից ծնվի։ Ես ուզում եմ, որ նորից իմ բալեն ծնվի։ Թեպետ ինքը իմ սրտում է, թեպետ ինքը ամեն վարքյան իմ հետ է։ Ընտանիքի վերածննդին անհամբեր կսպասի հերոսի քույրը, առանց մեհերի դժվար է։ Երկուսով հաճախում էին պատանի երկրապահ ակումբ։ Գուցե հաստատ կամենա նորից իմ աղբերը վերածնվի փոքր մեհերը։ Շատ ուրախ կլինեմ, մենակ չեմ լինի։ Ոսկեհացի Մայր Գրիգորյանն այս պատերազմում պաշտպանում էր Արցախի հարավարևելյան ուղությունը, զոհվեց հոկտեմբերի 10-ին, ավարտել էր Մոնտեմելքոնյան վարժարանն ու ցանկանում էր շարունակել զինվորական կրթությունը։ Ասում էր մամա, հայրենիքին կրթված զինվորներ են պետք, կրթված սպայեր են պետք։ Որդեգորույս ծնողներին աջակցելու որոշումը գործադիրն ընդունեց փետրվարին։ 2019-ից գործող անպատխության հաղթահարման ծրագրում սահմանվեց շահառուների նոր խումբ։ Վերացվեցին օժանդակ տեխնոլոգիաներով բուժծառայություններից օգտվելու սահմանափակումները։ Չկա տարիքային սահմանափակում, չկա անզավակության նախապայման եւ չկա ԿԳԱԿ-ի մարմիններում ամուսնությունը գրանցած լինելու նախապայման։ Մենք բժիշկներով խոսքս միայն մեր կենտրոնի մասին չէ, մենք բոլոր կենտրոնները ընդունելու են այս զույգերին, ովքեր որտեղ որ կդիմեն, մենք ամեն ինչ կանենք, որպեսզի կարողանանք աջակցել այս նպատակին հասնելու երազանքին եւ մեր պետության համար կարեւոր նպատակին հասցնենք։ Ծրագրի բյուջեն եռապատկվել է բուժզննումից դեղորայք, վիրահատություն, արտամարմնային բեղմնավորում ու հղիություն, բոլոր ծախսերն իր վրա է վերցրել պետությունը։ Դիմողները շատ էին եւ նաեւ կարծում եմ պետությունը որոշակի նաեւ պարտավորություն ունի զոհվածների ծնողների նկատմամբ եւ սա այն ամենափոքրն է, ինչ կարող է իրենց համար անել, որպեսզի մեղմի իրենց ցավը, որպեսզի իրենց տներում եւս երեխայի ճիչ լսվի։ Երեխայի ճիչն է, որ կարող է ավելացնել պատերազմում զոհված զինծառայող Հայկ Հակոբյանի մոր Սիրանուշ Նալբանդյանի ապրելու ուժը։ 24-ամյա Հայկը ուներ երազանքներ, մայրը չի կարող դրանք կիսատ թողնել, կրկին մայրանալու որոշումը այդ նպատակով է նաև կայացրել։ Ինձ ուժ է տալիս այս նկարը, ամեն անգամ նայում եմ այս նկարին, ինձ թվում է ինքն ասում է ես կամ, ամեն ինչ լավ է լինելու, ու հենց այս նկարը ինձ ստիպեց, որ ես այո, ինքը պիտի նորից լինի։ Սովորել է փոքր մհեր կրթահամալիրում, նաև ճգնաժամային կառավարման ակադեմիայում։ Արձիների բույնը չկրագետաշեն։ Երկով Մասիս գյուղից առաջնագից մեկնած պայմանագրային սերժանտը զոհվել է թշնամու դիվերսիոն խմբին հետ շպրտելիս։ Գործող մաներ Վազգեն Սարգսյանի ակադեմիա, որպեսի այնտեղ սպայական կոչում ստանար վերապատրաստ մաներ։ Ասում որ միջև հետ էլ գնացել էր Ամերիկա եւ Գերմանիա վերապատրաստման։ Ծրագիրն իրականացվելու է 5 բուժհաստատությունում։ Զենքերը լռելուց հետո բոլորն էին հարցնում, ինչպես շարունակել կյանքը։ Զոհվածների ծնողները իրենք ցույց տվեցին ճանապարհը, նշում է զույգերի հետ աշխատող պատգաբերության կենտրոնի ղեկավարը։ Իրենք ուզում են շարունակել մարված օջախի կրակը, ուզում են նորից վառել։ 30 զույգ արդեն դիմել է կենտրոն։ Մենք պիտի վերածնելով ու ծնունդ տալով հաղթենք, կրթվելով հաղթենք։ Սիրանուշ Նալբանդյանի հորդորն է ու նաև կենտրոնի ուղերձը՝ պլյուս մեկ քայլով վերագտնել կյանքը կռվից հետո։ Մայա Խաչատրյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։ Կամքի ուշ համարձակություն խորհրդանշող արձան մայրության ու գեղեցկության տոնին։ Կառավարության երրորդ մասնաշենքի դիմաց տեղադրվել է ամբաղ աղջիկա արձանը։ Այն նպատակ ունի մեղմել երկրում սերով պայմանավորված խտրականությունը, խրախուսել աղջիկների մասնակցությունը կառավարմանը, որոշումների ընդունմանը։ Արձանը տեղադրվել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության նախաձեռնությամբ։ Ամբաղ աղջիկների խորհրդանշող արձաններ կան աշխարհի տարբեր քաղաքներում։ Ներուժը հայրենիքի զարգացմանը ծառայեցնելու հայ կնոջ մղումը տարբեր ոլորտներում է դրսևորվում։ Բարեկային նոր ծառայությունը բացառություն չէ։ Իրավապահ համակարգում կնոջները մեծացնելու եւ հասարակական կարգը կնոջը բնորոշ դիվանագիտության պահելու ցանկությունը շատերին է ոգևորել։ Ծառայությունում ընդգրկվելու հայտ են ներկայացրել տասնյակ հայուհիներ։
Նշանակետը ֆիքսված է։ Հերթը քրակային պատրաստության հմտությունները հաջող կիրառելունն է։ Մինչ Հայաստանում կգործարկվի նոր բարեկային ծառայությունը, ոստիկանության կրթահամալիրում հունվարից մեկնարկած հնգամսյա ուսուցումն ակտիվ փուլում է։ Իգական սերի ներկայացուցիչներն ասում են, իրենց հերթին ջանք չեն խնայում, որ ունենանք պրոֆեսիոնալ ծառայություն։ Գովազդը, երբ որ դիտեցի նոր բարեկային ծառայության մասին, ինչ որ հետաքրքիր ուժ մեջս հարթնացավ ու որոշեցի, շատ միանգամից եմ որոշումս կայացրել, ասի, ինչի՞ չէ, փորձեմ։ Դիանան մասնագիտությամբ իրավաբան է, թեև երկար տարիներ աշխատել է որպես դերասանուհի։ Ասում է, կնոջ համար շատ ավելի հեշտ է շփումը հասարակության հետ։ Երբեք ոստիկանի կերպարում իրեն չի պատկերացրել, բայց հիմա մտադիր է անել ամենը, որ իրավապահ համակարգում կնոջ դերակատարումը մեծանա։ Տանը զրուցեցինք եւ հասկացա, որ իրանք դեմ են։ Ես գախնի եմ եկել։ Գախնի թղթերս հավաքել եմ, գախնի ընդունելության քննություններին եմ մասնակցել։ Հեշտ չի եղել։ Փորձելու եմ այնպես աշխատեմ, որ այդ կարծրատիպը վերանա մեր հայազգի մեջից, այդ մտածելակերպը այն մասին, որ կինը չի կարող, ինչի չի կարող։ Կարծում եմ, իրենց ընտրությունները կատարել են գիտակցաբար, հասկանալով այս մասնագիտության բարդությունը, լրջությունը, պատասխանատվությունը, և նրանք անցել են ստուգման տարբեր փուլեր, և ուսումնական այս պրոցեսի ընթացքում, 2.5 ամիսների ընթացքում նկատելի է, որ աղջիկները եւս փորձում են անել հնարավորը, որպիսի որևէ ձևով հետ չմնան տղաներից։ Կրթահամալիրում տեսական գիտելիքներ ստանալուն զուգահեռ գործնական հմտություններ են ձեռք բերում։ Քաղաքացիներին անհետաձգելի օգնության, հոգեբանական աջակցության ցուցաբերման, հասարակական կարգի ու ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման։ Ոստիկանական գործ պարեկ որակավորմամբ սովորողների ուսուցումը շուրջ 2.5 ամիս ընթանում է։ Կրթահամալիրում հավաստիացնում են, դասընթացի ավարտին կին պարեկները պատրաստվածության աստիճանով ու հմտություններով չեն զիջի տղամարդ գործընկեր ներին։ Նարե Ոսկանյան, Էդմոնդ Հակոբյան, Լուրեր։ Վետո հասարակական քաղաքական շարժման կին անդամներն այսօր կառավարության հրաժարականի պահանջով հավաքվել են գործադիրի շենքի մոտ։ Բողոքի ակցիայի մասնակիցները ձվեր են նետել կառավարության շենքի ուղությամբ, կարմիր ներկլծրել տարածքում և փորձել մտնել կառավարության շենք։ Ոստիկանությունը ստիպված է եղել ուշ կիրառել, եղել են բերման ենթարկվածներ։ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը տեղեկացնում է, որ ջրականի շրջանում այսօր իրականացված որոնումները դարձյալ ապարդյուն են ավարտվել։ Սակայն ադրբեջանական կողմը վարանդայի շրջանում հայկական կողմին է փոխանցել եւս մեկ աճյուն։ Նրա ինքնությունը պարզելու համար կնշանակվի դատաբժշկական փորձաքննություն։ Զինադադարից հետո Արցախի վերահսկողությունից դուրս գտնվող տարածքներից հայտնաբերվել կամ փոխանցվել է 1530 աճյուն, որոնումները կշարունակվեն վաղը դարձյալ ջրականի շրջանում։ Վերջին պատերազմում Երևանի 128-րդ հիմնական դպրոցը 7 զոհ է տվել, որոնցից մեկը պատերազմի խորհրդանիշ դարձած Ալբերտ Հովանիսյանն է։ Դեռ պատերազմի ժամանակ Արցախի նախագահի հրամանագրով հրետանավոր սերժանտը հետ մահու պարգևատրվեց արիության մեդալով, իսկ խրախուսանքը ծնողներին հանձնվել է այսօր, որից հետո բացվել է նրա անունը կրող ռազմագիտության դասասենյակը։ Ամեն մի սան, երբ որ մուտ գործես դասարան, ինքը արդեն ինքնին պետքա իր վրա պարտավորվածություն վերցնի, որպեսի շարունակի այս ուժեղ տղաների գործը։ Գերազանց տիրապետում էր ավտոմատին, գերազանց տիրապետում էր բոլոր հնարքներին, ասում էր ընկեր Կարապետյան, ձեր առարկան շատ-շատ եմ սիրում, բայց պատերազմ չեմ սիրում, ասում էի Ալբերտ ջան, եթե ուզում ես ապրել, խաղաղ պատրաստվի պատերազմի։ Անգամ ուշացած, այնպես ժպտալով էր մտնում, որ չէիր կարողանում նկատողություն անես։ Երբ պատրաստվում էինք վերջին զանգի սցենարը բաժանմանը, թե ով ինչ բառեր պետք է ասի, ես իհարկե ամբողջը ներկայացրեցի, ինքը ընտրեց հենց այդ բառերը, որ ամենակարևորը մարդկության համար դա խաղաղությունն է։ Մյուս թեմաները, Երևանի Ֆիրդուսի թաղամասի կառուցապատման գործընթացն առաջ է ընթանում։ Թաղամասի կառուցապատման ծրագրի աշխատանքները համակարգող խմբի նիստին հայտարարել է փոխվարչապետ Տիգրան Ավինյանը, շեշտել, պետությունը պետք է 3 ուղղությունով հավասարակշռման քաղաքականություն վարի։ Առաջին հերթին դա բնակիչների շահերն են, որոնք որ պետք է ստանան արդարացի փոխհատուցում իրենց գույքի օտարման ընթացքում։ Երկրորդ հերթին դա իհարկե ներդրողների շահերն են, որոնք որ
ներդրման իրենց դեպքում պետք է ունենան տրամաբանական շահութաբերության որոշակի շեմ, կարծում եմ դա էլ հնարավոր է ապահովել, և ամենակարևորը հանրային շահն է այստեղ, որը որ նույնպես շատ կարևոր է։ Պետեկամուտների կոմիտեն հանրային սննդի ոլորտի տնտեսվարողներին հորդորում է չթաքցնել իրական եկամուտները, աշխատակիցների թիվն ու նրանց աշխատավարձերի չափը։ Սրճարան, ռեստորանների բիզնեսով զբաղվողներն էլ հակադարձում են նոր-նոր են փորձում դուրս գալ կորոնավիրուսի ճգնաժամային փուլից ու խնդրում են ամեն մանր թերացում խախտում չդիտարկել։ Քննարկելու նպատակով այսօր տետատետ են հանդիպել վերջին մեկ ամսում արդեն երկրորդ անգամ։ ՀԴՄ կտրոնը սրճարանը չի տվել, թե հարկային տեսուչը դիտավորյալ չի վերցրել։ Փոխադարձ կասկածները վերջին օրերին վերաճեցին վեճի։ Սպասարկման ոլորտի ընկերություններին միավորող կառույցը սոցցանցում գրեց։ Մտահոգված են իրավիճակով, կոչ են անում չվերադառնալ նախկին ռեպրեսիվ մեթոդներին։ Նույն տեղում, ասենք, մի քանի պատվեր վերցնել, հետո վերջին վերջ, այսինքն տեսնել, որ անդադ ՀԴՄ-ն տրվում է, վերջում մի բան պատվիրել, գումարը թողնել դուրս գալ, ստացվի տպավորություն, որ չհասցրեցին ՀԴՄ-ին ենթադրենք տալ։ Այսպես ասած, Սարկովի տուգանքի մեղադրանքին ՊԵԿ-ը կոշտ արձագանքեց։ Տնտեսվարողին ստուգելն իրենց պարտականությունն է, ասացին, թող չխախտեն օրենքը։ Հիմնականում ըսկիշ դրամարկային մեքենաների կտրոններ տրամադրվում են, մենք ավելի շատ խախտումներ արձանագրել ենք վարձու աշխատողներին վճարվող եկամուտների չափի թեր հայտարարել։ Հերրակա չբանավիճելու համար հարկայինը հանրային սննդի ոլորտի տնտեսվարողներին հաշտեցման հանդիպման է հրավիրել։ Բիզնեսի ներկայացրած հաշվետվություններից թվեր մեջ բերեցին հարցով. ինչպես կարող է մի ռեստորանում միջին աշխատավարձը 260 000 դրամ լինել մյուսում։ Այնպիսի թվեր կան 58 000 միջին աշխատավարձ։ Էս արդեն ամեն ինչ խոսում է։ Մենք տվյալներ ենք ստանում, որ խոհարարը իրականում ստանում է 400 000 դրամ աշխատավարձ, բայց հարկային մարմին ներկայացվող հաշվարկ հաշվետվության մեջ արտացոլվածը 100 կամ 120 000 դրամ։ Մենք տվյալներ ենք ստանում, որ սրահը սպասարկող մենեջերը իրականում ստանում է 250-300 000 դրամ աշխատավարձ, բայց դրա կեսն է արտացոլված հարկային մարմին ներկայացող հաշվետվության մեջ։ Դահլիճից արձագանքեցին մատուցողին, օրինակ, օրենքը չի արգելում և շատեր նորավարձով են ձևակերպում, քանի որ կորոնավիրուսը չի նահանջել։ Ոչ բոլորն են ամբողջ շաբաթ ծնունդ կամ հարսանիք ունենում։ Գրանցում են 5 հոգին, օրինակա գրանցում են, բայց ես չեմ կարող 100 կամ 120 000 աշխատավարձ տալ, եթե ընդամենը 10 ամսամենք ոչ մի գործ չի եկել ռեստորանային։ Որտեղ ես տալ։ Քննարկումը թեժացրեց տնտեսվարողի մասին ինֆորմացիա ստանալ, ճշտելու ՊԵԿ-ի մոտեցումը։ Օպերատիվ հետախուզության վարչության պետի դիտարկմանը, թե թաքցրած աշխատողների ու աշխատավարձի չափի մասին իրենց տեղեկություն են տալիս չստուգեն, ձեռներեսները հակադարձեցին, ինչու շփվել հետախուզական մեթոդներով, հարցաքննության կանչել գործից ազատված նեղացած մարդկանց։ Գոնե գիտեք, որ ձեր որոշ տեսուչներ նույն տեղում օրը 10 բաժակ սուրճ են խմում, որ մեկի ՀԴՄ-ն չլինի ակտ գրեն։ Իր շրջիկ վաճառակետն այդպես են 600 000 դրամով տուգանել պատմեց ներկաներից մեկը։ Դրանք 20 անգամ օրը ստուգել նշանակում է պարզապես ուզենի իրա տուգանել, ոչ թե ստուգել ինքը հարկ վճարումա թե ոչ։ Տեղում լուծվեց ոլորտի բարձրացրած մեկ այլ խնդիր։ Կառավարության հակաճգնաժամային 23-րդ ծրագրով սրճարան ռեստորանների բաժին ֆինանսական աջակցությունը պարզվում է հունվարից ուշանում է։ Հավաստիացում ենք ստացել, որ շատ կարճ ժամանակում բոլոր ամիսների համար, որի համար փոխհատուցում դեռ չեք ստացել, դուք կստանաք։ Թեր հայտարարագրումների մեծ մասը ՊԵԿ-ից պնդում են բիզնեսն ընդունել թվերը մեծացրել է։ Չեն պահանջում մատուցողը թեյավճարից էլ հարկ տա։ Հակառակ այն դեպքերին, երբ բիզնեսը այդ գումարները ընդհանուր դրամարկղ է մցնում և թաքուն պայմանավորվածության համաձայն դրանից ավելացնում շեֆ խոհարարի ու մյուսների փողը։ Դրանից անպայման պետք է պետությանը երկամտային հարկ վճարի։ Հերմինե Բաղդասարյան, Վաճագան Պետրոսյան, Լուրեր։ Պտղունքը աճելի սպասման մեջ է, նորոգվում է համայնքի դպրոցը, շենքը 4-րդ կարգի վտարային էր և դրա վերակառուցումն անհետաձգելի էր։ Նորոգման որոշումը կառավարությունն ընդունել էր 2 տարի առաջ, հիմա դպրոցի տարածքում ակտիվ շինարարություն է, շինարարները խոստանում են նոր դպրոցը պատրաստ կլինի հաջորդ տարվա սեպտեմբերին։ Պտղունքի երեխաները տասնյակ տարիներ դպրոց են գնացել տարերական պայմաններից զուրկ այս ավերակներում։ 4-րդ կարգի վթարային շենքում դասանելը խիստ վտանգավոր էր։ Խնդիրը մշտապես ներկայացվել է տարբեր գերատեսչություններին ու մնացել չլուծված, բայց 2 տարի առաջ կառավարության որոշմամբ այն ընդգրկվեց սեյսմիկան վտանգության առումով խոցելի դպրոցների ցանկում։ Նախկին դպրոցի տարածքը հիմա մեծ շին հրապարակ է դարձել, նոր դպրոց է կառուցվում։ Կառուցվում է 240 աշակերտների համար դպրոց, ասիական զարգացման բանկի ծրագրով
եւ պետության 10% համաֆինանսավորմամբ պատվիրատուն տարածքային զարգացման հիմնադրամն է։ Դպրոցը երկհարկանի է 4 մասնաշենքով, ունենալու է լուսավոր դասարաններ, հանդիսությունների եւ սպորտահլիճներ, ճաշարանով հարմարեցված սանհանգույցներ։ Շինարարները գիշեր-ցերեկ աշխատում են, որ հասցնեն 2022-ի սեպտեմբերին շենքը շահագործման հանձնել։ Հասել ենք արդեն նշանի, որ նախապատրաստական շերտն է, որից հետո արդեն կգնա բետոնային աշխատանքները։ Սիկ օջախ է, սիկ սերբություն է։ Մենք մեծ հաջիկով է սերբությունը կուզենք հասցնենք նպատակին, որ երեխեքը կան կերտվին։ Լուսն ու ջերմությունն էլ կստանան արևից, տանիքին վահանակներ կտեղադրեն։ Իսկ ցնցումներին դիմակայելու հարցը կլուծեն մասնաշենքերի միմյանց կապող հատվածում ճկուն խցաններ տեղադրելով։ Կառույցը կդիմանա 9 բալից ավելի երկրաշարժին։ Գյուղական պայմաններում սա հենց գտվա նորություն է։ Այս դպրոցը, հա, նորմալ, ասենք թե բավականին լավ նախագծով, այսինքն սեսմոկայունությունը ամբողջությամբ ապահովված։ Դպրոցը ժամանակավոր տեղափոխվել է զվարթնոցում գտնվող նախկին օժանդակ հաստատության շենք։ 116 երեխայի համայնքից համայնք տեղաշարժն իրականացվում է պտղունքի բյուջեի միջոցներով։ Տրանսպորտ ենք մենք վարձել, պայմանագիր ենք ընկել, առավոտը 2 անգամ երեխաներին տեղափոխումը և ցերեկը 2 անգամ դպրոցից վերում է տուն։ Պտղունքի հենց դպրոցի կանգառից երեխաները սպասում են 8-15 րոպե։ Առաջին երթևեկությունը կատարվում է 8-15-ին, գալիս է մի խումբը, առաջինից մինչև 6-րդ դասանի աշակերտները, 6-ից 12-րդ դասանը արդեն երկրորդ կարգով են գալիս։ Կազմակերպիչները դասղեկ դասվարներն են, ջոկատավարն է, նաև մեր ուրեմն համակարգչային օպերատորը, հոգեբանը, ուսուցչի օգնականները, բոլորը ընդգրկված են այս միջոցառման մեջ։ Ավարտականների բախտը չի բերի, նրանց վերջին զանգը կհնչի զվարթնոցի կրթոջախում, իսկ փոքրերը երջանկություն կունենան լույսի ճանապարհն անցնել իրենց գյուղի նոր ու հարմարավետ դպրոցում։ Հայկուշ Ասլանյան, Ռոմիկ Ռոմանոսյան, Լուրեր։ Եվս մեկ թեմա, Հովանես Թումանյանի, Ալեքսանդր Սպենդիարյանի և Ներսոս Ստեփանյանի բրոնզաձույլ արձաններով է երևանցիներին առավելապես ծանոթ քանդակագործ Արա Սարգսյանը գյումրեցիներին Մայր Հայաստան հուշարձանով։ Այսօր մեծ քանդակագործի 119-ամյակի արթիվ նրա անունը կրող տուն թանգարանում ներկայացվել են նրա մինչև օրս չցուցադրված էսքիզները։ Ամեն տարի ապրիլի 7-ին այս տանը, որտեղ ապրել և ստեղծագործել են ազգային կերպարվեստի երկու հսկաները, քանդակագործ Արա Սարգսյանն ու Հակոբ Կոջոյանը, նշվում է Արա Սարգսյանի տարեդարձը։ Այս տարի քանդակագործի 119-ամյակը թանգարանը նշում է հատուկ ցուցադրությամբ, ներկայացնելով նրա մինչև օրս չցուցադրված 5 տասնյակից ավելի էսքիզները, որոնք հիմնականում ընտանեկան արխիվից են։ Հայտնի և անհայտ Սարգսյանը բացահայտվում է իր հզոր տաղանդի բոլոր շերտերով, մեծ մոնումենտալիստը, պորտրետիստը, բեմանկարիչն ու փորագրողը։ Հազվագյուտ է, որ քանդակագործը նաև փորագրությունով զբաղվել, հայրիկս ասում էր, որ մենք ունեինք օֆորտի հաստոց, և մենք այնտեղ ֆոնդերում ունենք գլիշեներ, էլի, որը փորագրվել է ասեղով։ Առաջին անգամ ցուցադրվել է Երևանյան հաղթական կամարի Սարգսյան Աղաբաբյան Տիգրանյան հեղինակային խմբի նախագիծը, որը պետք է զարդարեր Մարքսի փողոցը, ցավոք չիրականացավ։ Ցուցադրության մասը նաև Սարգսյանի 12 հայտնի բեմական ձևավորումներից Բախտասար աղբարի Համլետի էսքիզները։ Թորնուհին մեկ անգամ ևս ընդգծում է Սարգսյանի կազմակերպական տաղանդը, չէ՞ որ հենց նա Վիեննայի ակադեմիայի շրջանավարտը հայրենիքում հիմնեց Երևանի գեղարվեստի ինստիտուտն ու նկարիչների միությունը։ Վիեննայի ակադեմիան ավարտել իր դասատուններն են եղել Էդմոնդ Հելմերը և Ջոզեֆ Մյուլերը, հայտնի Շտրաուսի արձանի քանդակի հեղինակը և Գյոտեի, և նմանություն կան նույնիսկ Թումանյանի և Սպենդիարովի արձանների մեջ։ 48 տարի առաջ բացված թանգարանն այսօր պարզապես անմխիթար վիճակում է, ստեղծման օրվանից ի վեր չի նորոգվել, տարիներ շարունակ դիմել են իրավասուներին և ոչ մի արձագանք։ 10 տարի է դիմում ենք, որ անմխիթար վիճակում է թանգարանը, որ գետինը փլվում է, մարդիկ չենք էլ կարողանում շատ մարդ ընդունենք, որտեղ մտածում ենք, որ կարող է և փլվի հատակը։ Փետրվարին կառավարությունը հաստատել է տուն թանգարանի հիմնանորոգման որոշումը, արդեն հաստատվել է նաև նախագիծը, և թանգարանում սպասում են ֆինանսավորմանը։ Վստահ եմ, նորոգումից հետո այն նոր շնչառություն կստանա։ Նունե Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։ Այսքան իմ մեկնաբանությամբ Լուրերին առաջին ալիքի եթերում կհաջորդի Պետրոս Ղազարյանի հարցազրույցը ազատություն կուսակցության նախագահ Հրանտ Բագրատյանի հետ։
Իսկ արչևում նաև մարզաշխարի նորություններն են ու եղանակի տեսությունը։ Լավ եղեք, անկախ լուրերից, բարի գիշեր։